Գյումրու թիմ ընտրությունները կազմակերպող թիվ 31 տարածքային ընտրական հանձնաժողովն ամփոփել ընտրությունների նախնական արդյունքները։ Ստացված պատկերն ըստ թիվ 31 ընտրատարածքի նախագահի տեղակալի խոսում է մասնակցության բավական ցածր ցուցանիշի մասին։ Ըստ նախնական տվյալների ավելի քան 100,009 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացուց մասնակցել է ընտրողների մոտ 24.12%-ը։ 26,417 ընտրող է մասնակցել հոկտեմբերի 17-ի համայնքի հավաքան ընտրություններին, բավականին ցածր է։ 82 տեղամասային ընտրական հանձնաժողովներից ստացված թվային տվյալների արդյունքում թիվ 31 տարածքային ընտրական հանձնաժողովը հրապարակել է ընտրությունների նախնական արդյունքները։ Ձայների մեծամասնությունը ստացել է Բալասանյան-Դաշինք սոցիալական կուսակցությունը, հաջորդ թիվ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն ու Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը։ Հայրաքաղաք Դաշինքը ստացել է 1159 կոմցայն, Աժանապատիվ ուղի կուսակցությունը 385 ձայն, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը 1335 ձայն, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 7692 ձայն, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը 2767 ձայն, Հայաստանի կոմունիստական կուսակցությունը 253 ձայն, Գյումրին կրնա Դաշինքը 892 ձայն, 891 ձայն կներեք, և Բալասանյան Դաշինք կուսակցությունը 9444 կոմցայն։ Անվավերսանների քանակը եղել է 117։ Օրենքով սահմանված կարգով թվային տվյալների նախնական ամփոփումից հետո տարածքային ընտրական հանձնաժողովին հանձնվել են բոլոր անհրաժեշտ իրերն ու փաստաթղթերը՝ գրանցամատյանները, պարկերը, կնիքները։ Գրանցամատյաններում կազմված արձանագրությունները հանձնաժողովականները դեռ չեն ուսումնասիրել։ Թիվ 31 ընտրատարածքի նախագահի տեղակալի խոսքով օրենքը դրանց ուսումնասիրման համար երկօրյա ժամկետ է սահմանել։ Վերջինը մենք ընդունել ենք առավոտյան ժամը 7:30-ին, ընդունել ենք, բայց ժամանակ ունենք մենք ուսումնասիրել, տեսնել, որ տեղամասային հանձնաժողովի գրանցամատյանում գրառում կա, արձանագրություն կա, փողոք կա, և սկսել ուսումնասիրությունը։ Խոսելով ընտրությունների ժամանակ ստացած ահազանգերի մասին, թիվ 31 ընտրատարածքի նախագահի տեղակալը մանրամասնում է. Ահազանգերը հիմնականում տեխնիկական հարցերին են վերաբերել։ Որոշակի ներքին անհամաձայնություն է դրսևորվել, օրինակ, թիվ 31 կոտորակ 80 ընտրատեղամասի հանձնաժողովականների միջև, ինչը ըստ Հովանես Պետրոսյանի արագ հարթվել է։ Վստահեցնում եմ, որ հանձնաժողովի անդամների միջև ներանձնային խնդիր է եղել տարածքային ընտրական հանձնաժողովի երկու անդամ հաշվարգի ժամանակ անձամբ գնացել են և մնացել են մինչև վերջ տվյալ տեղամասում, հարթվել է այդ լարվածությունը, հանձնաժողովի աշխատանքները կատարել է, շատ նորմալ վիճակով փաստաթղթերը բերել, ներկայացրել է ընտրատարածքային ընտրական հանձնաժողով։ Ինչ վերաբերում է դիմում բողոքներին, տարածքային ընտրական հանձնաժողովը հոկտեմբերի 18-ի ժամը 15-ի դրությամբ ոչ մի ահազանգ չի ստացել։ Համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կոմիս կազմած ժամանակացույցի սկսվել է այսօր ժամը 12-ից և ավարտվելու է ժամը 18:00-ին և վաղը ժամը 9-ից մինչև 12-ը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի սահմանած կարգի համաձայն վերջնական արդյունքները հայտնի կդառնան ընտրությունների ավարտից հետո 7 օրվա ընթացքում։ Ալլա Բաղդասարյան, Աստղիկ Գևորքյան, Խան Հովանիսյան, այսօր։ Գյումրիում հոկտեմբերի 17-ին դիմընտրություններն անցկացվեցին 82 տեղամասերում։ Վերահսկողությունն իրականացվեց թիվ 31 տարածքային ընտրական հանձնաժողովի կողմից։ Օրվա ողջ ընթացքում քաղաքի ընտրատեղամասերում առանձնապես ակտիվություն չէր նկատվում։ Շատ ցածր է, իսկ համեմատած նախորդ ընտրությունների ներկայումս շատ տարբերությունից գալի է։
Քիչ էին ընտրողները, քիչ չէին սակայն ընտրախախտումներն ու ընտրությունները հարտանցկացնելու խոչընդոտները։ 31-80 ընտրատեղամասից ամբողջ օրվա ընթացքում չէին դադարում ահազանգերը։ Իրար չէին հասկանում հանձնաժողովականներն ու նախագահը։ Իրենց ասելով, մեկը մյուսի աշխատանքը խոչընդոտում էր։ Ին ատեսա արդեն ինքը խախտում է արը, ինքը նստած չէ, տեսեք նստած չէ ինքը, անընդհատ ասում եմ, նստի քո աշխատանքը տարա, չի լսում հանձնաժողովի նախակայը։ Բոլոր հանձնաժողովի անդամներն է դժգոհին իրենից։ Ես հիմա գործս եմ, կտրոնները հաշվում են, տեսնեմ սրա հետը կհամգնի, 42-ը դնտունել եմ, որովհետև հավատս կորցրել է ամեն ինչից, արդեն կորցրել եմ։ Մեկ այլ ընտրատեղամասում տարեցկին իր հետ քվյախցիկ էր տարել թղթի կտոր։ Վրան գրված Բալասանյան դաշինք քվյաթերթիկ համարութ։ Տատիկը այդ էս ընդեղը շթող է։ Ես ընդեղից եմ վերցրել։ Նույն տեղամաս օրվա ողջ ընթացքում մեկ անձի ուղեկցությամբ եկել էին տարբեր ընտրողներ, գործով զբաղվում են իրավապահները։ Ինքը չի ընտրել, այլ ոնց որ թե ինքը ուղեկցել է։ Երկու անգամ նկատեցինք, իրեն զգուշացրեցինք ու այլ չկրկնվեց։ Որ մյուս անգամ մեր տեղամաս, ընտրատեղամաս ամեն դեպքում մոտ չկործես։ Այն ամենայնիվ Գյումրիում 109,453 ընտրողից քաղաքացիական պարտքը կատարել է 26,417 քաղաքացի կամ ընտրողների 24.14%-ը, ամենացած էր ցուցանիշը Հանրապետության 9 համայնքներից, որոնցում 3 ընդանում էին ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Գյումրու թիմ ընտրություններին մասնակցում էր 10 քաղաքական ուժ, 7 կուսակցություն և 3 կուսակցությունների դաշինք։ Ըստ բոլոր տեղամասերից ստացված նախնական արդյունքների, ձայների մեծամասնությունը ստացել է Բալասանյան դաշինք սոցիալական կուսակցությունը 9,637 ձայն կամ ընտրողների 36.59%-ը։ Հաջորդը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է 7,785 ձայն կամ ընտրողների 29.56%-ը։ Երրորդը Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունն է 2,793 ձայն կամ ընտրողների 10.60%-ը։ Հիշեցնենք, որ համամասնական ընտրակարգով թիմ ընտրություններ Գյումրիում տեղի են ունեցել 2016 թվականին։ 125,983 ընտրողից քվեարկությանը մասնակցել էր 45,670 ընտրող։ Բալասանյան դաշինքի օգտին այդ տարի քվյարկել էր 14,987 քաղաքացի։ Տիգրանուի Գուրգինյան, Այսօր։ Գյումրիում հոկտեմբերի 17-ին կայացած թիմ ընտրությունների նախընտրական արշավի և քվեարկության ընթացքում առերևույթ ընտրական կամ ընտրություններին առնչվող այլ բնույթի հանցավոր արարքների վերաբերյալ ստացվել է 20 հաղորդում կամ ահազանգ, որոնցից 2-ը եղել են մինչև քվեարկությունը սկսվելը։ Այս մասին տեղեկացնում է գլխավոր դատախազությունը, նշելով, որ 20 ահազանգերից 14-ը դատախազության կամ ոստիկանության կողմից իրականացված մշտադիտարկման արդյունքում վերհանված ԶԼՄ հրապարակումներն են, 4-ը ֆիզիկական անձանց կողմից տրված հաղորդում են, իսկ մեկը սոցիալական ցանցերում օգտատիրոջ կողմից կատարված գրառում։ 3 տեղական ինքնակառավարման մարմինների համամասնական ընտրակարգով հերթական ընտրություններն անցկացվեցին Շիրակի, Սյունիքի և Տավուշի մարզերի 6 համայնքում, իսկ Կարագածոտնի, Արմավիրի և Լոռու մարզերի 3 համայնքում անցկացվեցին մեծամասնական ընտրակարգով հերթական ընտրություններ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հայտնում է Դիլիջանում հաղթանակի մասին։ Ըստ քաղաքացիական պայմանագրի Դիլիջանում կուսակցությունը ստացել է ձայների 57%-ը։ Դիլիջանում քաղաքացիական պայմանագրի համայնքի ղեկավարի թեկնածուն Դավիթ Սարգսյանն է։ Կուսակցությունը 1281-ով առաջատարն է Տաթև համայնքի ընտրություններում։ Տաթևում քաղաքացիական պայմանագրի համայնքի ղեկավարի թեկնածուն Արթուր Մաթևոսյանն է։ Կուսակցությունը նաև հայտնում է տեղ համայնքում հաղթանակի մասին։ Ըստ կուսակցության հրապարակած տվյալների իշխող ուժը հաղթել է ստացած 1530 ձայնով։ Արուշ Արուշանյան դաշինքն էլ իր հերթին հայտնում է Գորիս համայնքի ընտրություններում տարած հաղթանակի մասին։ Ըստ դաշինքի հրապարակած նախնական տվյալների իրենք ստացել են 6256, քաղաքացիական պայմանագիրը 3590, հակը 243 ձայն։ Քիչ առաջ դուրս եկա պարոն Արուշանյանի մոտից, վերջինս իր շնորհակալությունն է հայտնում Գորիսի ժողովրդին։ Նա վստահ էր, որ հաղթելու է, որովհետև վստահ էր, որ Գորիսցին իր կողքին է գտնվում։ Ժորժան, եւս մեկ անգամ շնորհավոր պարոն Արուշանյանը բոլորին ջեր բարևներ էր ուղարկում, մեծ շնորհակալություն էր բոլորին փոխանցում, եւ նա ցանկանում է, որպեսզի բոլորը իմանան, սա հաղթանակի սկիզբն է։
Ազգային անվտանգության մամուլի ծառայությունը հերքում է այսօր տարածված այն տեղեկատվությունը, թե Փելասարը հանձնվել է Ադրբեջանին, ԱԱՑ հաղորդագրության մեջ նշվում է։ Ի պատասխան որոշ լրատվամիջոցների կողմից շրջանառվող այն տեղեկությունների, թե իբր կապանի Փելասարը հանձնվել է Ադրբեջանին, ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ Սյունիքի մարզի Փելասար կոչվող տարածքում դիրքային փոփոխություն տեղի չունեցել և Հայաստանի սահմանապահ զորքերը շարունակում են իրականացնել պետական Մանի պահպանությունը նշված հատվածում։ Հոկտեմբերի 18-ին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ան Լույոնին։ Ալեն Սիմոնյանը երախտագիտությամբ է հիշատակել Ֆրանսիայի խորհրդարանի զույգ պալատների կողմից Արցախի դեմ ադրբեջանա-թուրքական ագրեսիան դատապարտող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտության վերաբերյալ բազմաթիվ բանաձևերն ու կոչերը և արդեն իսկ թվով 4-րդ պատվիրակության Հայաստան և Արցախ այցելությունը։ Հանդիպմանն անդրադարձ է եղել երկու երկրների խորհրդարանների գործունեությանը, որոնք կարևոր դեր են խաղում Հայաստանի ու Ֆրանսիայի միջև քաղաքական երկխոսությունը զարգացնելու և հարստացնելու գործում։ Ֆրանսիայի դեսպանը շնորհակալություն է հայտնել ընդունելության համար, շեշտելով, որ ազգային ժողովը համարվում է ժողովրդավարության կենտրոն։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել նպաստելու Հայաստանի և Ֆրանսիայի միջև համագործակցության խորացմանն ու ամրապնդմանը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ընդունել է Ուկրաինայի Գերագույն Ռադայի մարդու իրավունքների հանձնակատար Լյուդմիլա Դենիսովային և նրա գլխավորած պատվիրակությանը։ Այս մասին հայտնում են նախագահի աշխատակազմից։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Հանրապետության նախագահը ողջունել է Ուկրաինական պատվիրակության այցը և մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում Հայաստանի և Ուկրաինայի միջև համագործակցության ամրապնդումը։ Ուկրաինայի Գերագույն Ռադայի մարդու իրավունքների հանձնակատար նախագահ Սարգսյանին տեղեկացնելով, որ Հայաստանում է խոշտանգումների կանխարգելման ոլորտում փորձի ուսումնասիրման նպատակով, նշել է, որ Հայաստանը և Ուկրաինան մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում համագործակցության լայն հնարավորություններ ունեն և իրայիցի շրջանակում ստորագրված ուշագիրը դրա համար լավ հիմքեր է ստեղծում։ Ռուսաստանի օդատիեզերական ուժերի ռազմատրանսպորտային ավիացիայի Il-76MD ինքնաթիռով Երևան է հասել մարդասիրական օգնության հերթական խմբականակը, որը նախատեսված է Լեռնային Ղարաբաղի համար։ Տեղեկությունը հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Ըստ հաղորդագրության բարեգործական կազմակերպությունների հավաքած օգնությունն ուղարկվել է Մոսկվայի մարզի Չկալովսկի օդանավակայանից։ Հրամանատարը խնդիր էր դրել իրականացնել 10 տոննա մարդասիրական օգնության տեղափոխումը Հայաստանի Հանրապետություն։ Խնդիրը կատարվել է հստակ և համակարգված, ասել է Ռուսաստանի օդատիեզերական ուժերի ներկայացուցիչ Սիմյոն Բլեսը։ Խաղաղապահներն Արցախում, Հայաստան հասած խմբականակում նաև սարքավորումներ կան, որոնք նախատեսված են Արցախի հեռավոր շրջաններում սահմանազատման գծում գտնվող կրթական հաստատությունների համար։ Մարդասիրական բեռն Արցախ կհասցնի ռուսական խաղաղապահ զորախմբի ավտոշարասյունը։ Հայաստան է բերվել սննդամթերք, խաղալիքներ, գրենական պիտույքներ, ծորակներ, էլեկտրական վառարաններ։ Այդ ամենը հետագայում կտեղափոխվի մանկապարտեզներ, դպրոցներ, փոխանցվի բազմազավակ ընտանիքներին, կարիքավորներին, տեղահանվածներին, նաև նրանց, ովքեր կորցրել են իրենց հարազատներին, ասել է ռուսական խաղաղապահ զորախմբի ներկայացուցիչ Դմիտրի Տուսիդին։ Ես պետք է այդ անցը ըլլամ անաժանապար, որ Լիբանանի և Հայաստանի գամուրջը ավելի ամրապնդեմ։ Տիգրան Միհրանյանը ծնվել ու մեծացել է Լիբանանում, սովորել տեղի հայկական դպրոցում, ավարտել Հայկազյան համալսարանը։ Ցեղասպանությունը վերապրած ընտանիքի համար այնքան կարևոր էր հայ մնալը, որ ապրելով Լիբանանում Տիգրանն այսօր հայերեն ավելի լավ է խոսում, քան այդ երկրի լեզվով՝ արաբերեն։ Հայաստան կատարած այցն օգնել է ավելի հստակ պատկերացնել խնդիրն ու պլանավորել անելիքները։ Առաջին հերթին մենք պետք է սկսենք Հայաստանի, որպես Հայաստան պետություն, Հայաստանի Հանրապետության անունը ավելի ջանցնել։ Տիգրանը Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագրով Հայաստան եկած 20 մասնակիցներից մեկն է։ 16 երկրից ընդգրկվել են այն մասնագետները, որոնք ներգրավված են Հայաստան-Սփյուռք հարաբերությունների ամրապնդման գործընթացում, աշխատում են համայնքային կյանքի ակտիվացման, հայկական շահերի պաշտպանության ուղղությամբ։ Երիտասարդները հասկանում են, թե որքան լուրջ են Հայաստանի խնդիրները և որքան կարևոր է Սփյուռքում հստակ պատկերացում ունենալ այդ խնդիրների մասին և
գործողությունների այնպիսի հերթականություն որդեգրել, որը կնպաստի այդ խնդիրների լուծմանը։ Տիգրանը Հայաստանից մեկնում է ավելի ուժեղացած։ Գլխավոր անելիքն իհարկե կլինի Լիբանանի հայ գաղութին մարդասիրական օգնություն ցուցաբերել և երկիրը լքել ցանկացող հայ երիտասարդներին հայրենադարձության ճանապարհին ուղղորդել։ Լիբանանի մեջ կան երիտասարդներ, որոնք մեծ պոտենցիալներ ունեն, շատ մեծ պոտենցիալներ, և ինչու չէ մեր հայրենիքը օգտվի իրենց ունեցած սիրքերեն։ Երիտասարդները Հայաստան կատարած երկշաբաթյա այցի ընթացքում բազմաթիվ հանդիպումների ու քննարկումների են մասնակցել։ Մեկնել են Արցախ, շրջել, խոսել մարդկանց հետ։ Այցերի նպատակը Հայաստանում ու Արցախում տեղի ունեցած իրադարձությունների իրական պատկերին ծանոթանալն է։ Ամեն մի հայ պետք է իրեն լիազորված զգա, ամեն մի հայ պետք է իրեն զգա մի ընդհանուր պայքարի մաս, ամեն մեկի անհատական դերի կարևորությունը հասկանալով մենք կարող ենք հաղթահարել մեր խնդիրները։ Սոնան ու Սարգիսն էլ ծրագրի մասնակիցներից են։ Ծնվել են Հայաստանում, բայց մեծացել, կրթություն ստացել, մեկը Բելգիայում, մյուսը Իսպանիայում։ Անկեղծանում են, որ հայրենիքից հեռու այլ է տպավորությունը, այցն օգնել է ձևավորել սեփական պատկերացումը։ Հիմնական մեր խնդիրը Արցախն է, ամենակարևոր այսօր կետերից մեկը, որ պիտի մենք կարողանանք աշխատել։ Սարգիսը Կատալոնիայի Արարատ հայկական մշակութային միության անդամ է։ Իր կարևոր անելիքը պիտի լինի Հայաստանի հետ կապն ամուր պահելը, վտանգ կա, որ նոր սերունդը կարող է մոռանալ հայերենը, այդ ուղղությամբ էլ կաշխատի։ Իսկ Սոնայից ընտանիքում 20 տարվա ընթացքում հայերենը մոռանալու վտանգ երբեք չի եղել, իսկ Արցախ կատարած այցը տակնու վրա է արել հոգին։ Մի հատ մեծ սեր է ծնվել իմ մեջ Արցախի հանդեպ, որովհետև անգամ հիմա եմ ուզում, երևի հասկացա Արցախի արժեքը իրոք, ու երբ որ գնացի Արցախ, հասկացա, թե իրոք ինչքան ամեզ պետք Արցախը։ Այս անխախտ համոզմամբ էլ մեկնում է իր հետ տանելով հայրենիքից ստացած ջերմությունն ու սերը, որ պիտի ուղղորդեն իր ծրագրերն ավելի արդյունավետ դարձնելու գործում։ Մասնակիցներն իրենց բնակության վայրից Սփյուռքի գրասենյակին ոչ միայն պիտի ներկայացնեն հայապահպանության ու համայնքի զարգացմանն ուղղված տեսլականը, այլև բոլոր մասնակիցների հետ ընդհանուր հաղորդակցության հարթակ կստեղծեն միասնական գործելու նպատակով։ Տասնմեկ հայորդիներ, որոնք իրենց կյանքը տվեցին հանուն ներկայի։ 44 օրյա պատերազմում ընկած 11 քաջեր, որոնց կրթօջախը 41 դպրոցներ։ Հարազատ դպրոցում բացվեց հուշանկյուն, որը կպատմի տղաների սխրանքի մասին։ Այս պատը այլևս խորուրդ ունի, և դա խորուրդ է խոնարհման, սա խորուրդ է մեծարման, բայց գոնե ինձ համար սա նաև հիշեցման խորուրդ է։ Հովսեփ Մեսրոպյանը նույն դպրոցում է սովորել հանուն հայրենիքի ընկած քաջերի հետ։ Նրանցից Արտյոմ Գրիգորյանն ու Արմեն Բաբելյանը իր համընթասարանցիներն էին, ինքն էլ պատերազմի օրերին ժամկետային զինծառայող է եղել, մասնակցել է հայրենիքի պաշտպանությանը։ Այսօր հերոսացած եղբայրների ծնողների հետ դպրոցի բակում բացում է հուշաքարն ու ցայտ աղբյուրը, որը թողած անավարտ գործի մասին է հիշեցնելու։ Անմահացած Մկրտիչ Խաչատուրի Վաշտանյանի հոր եղբորը, պարոն Վաչիկ Վաշտանյանին, իսկ ցայտ աղբյուրի բացման պատիվը տրվում է 44 օրյա պատերազմում իր դյուցազնական լեգենդը հյուսած մեր դպրոցի շրջանավարտ Հովսեփ Մեսրոպյանին։ Ես իմ խոնարհումն եմ հարդայդում բոլոր մեր նահատակ հերոսների, ծնողների առաջ։ Երբ հասանք արդեն Արցախ, մենք արդեն հասկացանք, որ կյանքերս ենք տալու կամ հաղթանակած ետինք տալու։ Իսկ ինչ մնում է մեր զոհված ընկերներին, ցավ կա և պարտ կա, որովհետև մենք պարտական ենք մեր տղաներին, պարտական ենք, որ ապրում ենք, ու պետք է նրանց կիսատ թողած գործը ևս մենք նորից շարունակենք։ Հենրիկը մեծ պլաններ ուներ կապված ապագայի հետ, ցանկանում էր երկարվեստում սկսած կարիերան շարունակել, ավաղ հայրենիքը ամենից առաջ դասեց։ Հոր Աշոտ Ասատրյանի խոսքով որդին մեծ ամիս ծառայել է Լուսակերտում, հետո տեղափոխվել Արցախ, Մատաղիս։ Իրանց կյանքի կնով պատերազմ են մղել, թշնամու թեմ, իրանց կյանքի կնով ընկել են
հանուն բոլորիս հանուն հայրենիքի։ Արթուր Աթոյանի մայրը տիկին Ռուզանը պատմում է, որդին հրետանավոր էր, սերժանտի կոչում էր ստացել, սիրում էր զինվորական գործն ու հայրենիքը, ծառայել է ասկերանում ու ընկել հանուն Արցախի։ Նա ծնվել էր Ղարաբաղի համար, նա ծնվել էր լավ տղա եղնելու համար, հերոս եղնելու համար։ Արամը Կրչանի որդին է, նա կմեծանա հոր սխրանքի մասին լսելով, որի վկայությունը նաև հավերժության ցայտ աղբյուրն է։ Հրաչ Սահակյան, Ռաֆայել Ավետիսյան, Այսօր։ Հոկտեմբերի 18-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 283,183 դեպք, որոնցից 254,932-ը առողջացած, 5,805-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 21,212 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1,897,268 թեստավորում։ Այսպիսով 3 կատարվել է 11,204 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1192 նոր դեպք, ապաքինվել է 996 քաղաքացի, արձանագրվել մահվան 27 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտ ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1234 է։ Ռուսաստանում 4 օր շարունակ կորոնավիրուսի ռեկորդային նոր դեպքեր են արձանագրվել կիրակի օրվա տվյալներով, մեկ օրում COVID-19 է հայտնաբերվել 34,303 մարդու մոտ։ Վերջին օրերին մահվանորական դեպքերի թիվը շուրջ 1000 է, ինչը նույնպես ռեկորդային ցուցանիշ է։ Ամենամեծ թվով դեպքերը բաժին են ընկնում Մոսկվային, Սանկտ Պետերբուրգին և Մերձ Մոսկովյան շրջանին։ Ռուսաստանում կորոնավիրուսով հիվանդացության կտրուկ աճ է դիտվում սեպտեմբերից, այն էլ ավելի է աճել հոկտեմբերից։ Հիվանդության աճ է դիտվում աշխարհի տարբեր երկրներում սեզոնային հիվանդություն ների պատճառով, սակայն պատվաստման ցածր ցուցանիշներով երկրներում մահվան ելքերն ավելի շատ են։ Վրաստանի իշխանություններն էլ հայտնել են երկրում կորոնավիրուսի 5-րդ ալիքի մեկնարկի մասին։ Վերջին շաբաթվա ընթացքում այստեղ համաճարակային իրավիճակը վատացել է 3 տարածաշրջաններում, որտեղ պատվաստման մակարդակը համեմատաբար ցածր է։ Իրավիճակն առավել լավ է Աջարիայում և Թբիլիսիում, որտեղ մարդիկ առավել ակտիվորեն են պատվաստվել։ Այս իշխանությունների պանդեմիան կանգնեցնել կարող է միայն պատվաստումը։ Նրանք կոչ են արել պահպանել կարանտինային բոլոր սահմանափակումները, կրել դիմակ, ինչպես նաև սոցիալական հեռավորություն պահպանել, խուսափել մարդաշատ վայրերը։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվն անցել է 241,485,000-ը։ Վիրուսից մահացել է 4,914,000 մարդ, ապաքինվել է 218,722,000-ից ավելին։ COVID-19 անցաթուղթը, հարմարավետ կոշիկները և լավ տրամադրությունը բավական են պարահրապարակ առանց խոչընդոտների մուտք գործելու համար։ Մոտ 2 տարի փակ լինելուց հետո Հռոմում և ամբողջ Իտալիայում վերաբացվել են գիշերային ակումբները։ Իշխանությունները սահմանափակումների վերացումը բացատրում են պատվաստումների հաջող ընթացքով։ Դիմակները պարտադիր չեն պարահրապարակում, բայց դրանք պետք է շարունակեն կրել բոլոր մյուս տարածքներում։ Գիշերային ակումբների և բացօթյա պարահրապարակների 75%-ն Իտալիայում արդեն բացվել են։ Նունե Գրիգորյանն, Աննա Գրիգորյան, Կարենտա Դևոսյան, Այսօր։ SpaceX Crew 3-ի անդամներ Թոմ Մարշբերնը, Քայլա Բերոնը, Ռաջա Չարին և Մաթիաս Մաուերը պատրաստվում են հոկտեմբերի 30-ին նախատեսված իրենց ուղևորությանը դեպի միջազգային տիեզերակայան։ Դա NASA-ի տիեզերագնացների 4-րդ առաքելությունն է SpaceX Dragon-ի պարկուճով։ Ակնկալվում է, որ տիեզերագնացները 6 ամիս կանցկացնեն ուղեցրում, այդ ընթացքում հյուրընկալելով քաղաքացիական տիեզերական զբոսաշրջիկների։ One of these days we can't just have highly selective. Տիեզերական զբոսաշրջության այս առահվիրաները ռիսկի են դիմում, ցույց տալով մարդու հնարավորությունների լայն սահմանները։ Կգա մի օր, երբ տիեզերք ուղևորվելու համար հարկավոր չի լինի տարիներ շարունակ մարզվել, և մարդիկ կկարողանան պարզապես տոմս գնել և մեկնել։ Everybody else has gone with the private company. Kayla Barron. Crew 3-ում ընդգրկված են նաև երկու տիեզերագնացներ, որոնք մի օր կարող են ոտք դնել լուսնի վրա։ 2020 թվականի վերջին հրամանատար Ռաջա Չարին և առաքելության մասնագետ Քայլա Բերոնը ներառվել են այն 18 տիեզերագնացների թվում, որոնք նախապատրաստվելու են լուսնի վրա վայրեջքի NASA-ի Արտեմիս ծրագրի շրջանակներում։
You know, I stand on the earth and look up at the moon and try to imagine. Այն միտքը, որ լուսնի վրա կանգնած նայում ես երկիր մոլորակին, պարզապես պայթեցնում է գիտակցությունդ։ Կարծում եմ, մեզանից շատերն են սպասում այդ օրվան, երբ մեզ կհաջողվի վերադառնալ լուսին։ Ես շատ ոգևորված եմ, առաքելությունը ենթադրում է ոչ թե պարզապես հասնել լուսին և վերադառնալ, այլ որոշ ժամանակ անցկացնել այնտեղ։ Գերմանացի տիեզերագնաց Մաթիաս Մաուրերի համար հոկտեմբերին կայանալիք թրիչկը կդառնա առաջինը։ Եվրոպական տիեզերագնացների ավանդույթի համաձայն Մաուրերը երկրից սնունդ կտանի տիեզերագանի բնակիչների համար, և դա կլինի ոչ թե խնձորի շտրուդել, այլ եղնիկի մսից ռագու։ Դա Գերմանիայի հարավարևմտյան շրջաններում ընդունված կերակրատեսակ է, որը ուտում են կարտոֆիլի ապուրով, բացատրում է Մաուրերը։ Ես այն կառաջարկեմ տիեզերքում գտնվող իմ գործընկերներին, հիշեցնելու նրանց երկրային սննդի համն ու բույրը և փոքր ինչ եվրոպական շունչ հաղորդելու նրանց առօրյային։ NASA-ի Crew 3 առաքելության մեկնարկը նախատեսված է հոկտեմբերի 30-ին, Ֆլորիդայի Քանավերալ հրվանդանից։ Առաքելությունը կավարտվի 2022 թվականի ապրիլի վերջին։ Հետագա եկամուտների կոմիտեի նախաձեռնությամբ գործարար միջավայրի բարելավմանը միտված միջոցառումների շրջանակում հարկային օրենսգրկում կատարած փոփոխություններով էականորեն կրճատվել է տնտեսվարողներին ավելացված արժեքի հարկի փոխհատուցվող գումարի վերադարձի ժամանակահատվածը։ Եռամսյակի փոխարեն 2021 թվականի հուլիսի 1-ից վերադարձը կատարվում է յուրաքանչյուր հաշվետու ամսվա արդյունքով։ Այդպիսով, հարկ վճարողներին հնարավորություն է ընձեռվում առավել հաճախակի ստանալ փոխհատուցվող գումարները։ Երբ որ հարկ վճարողը հաշվետու ժամանակաշրջանը հենց անմիջապես ավարտվելուց հաջորդ օրը ներկայացնի ավելացված արժեքի հարկի իր հաշվարկ, ապա դրան հաջորդող օրը կարող է ներկայացնել դիում գումարները միասնական հաշվին փոխանցելու համար։ Միասնական հաշվին փոխանցված ավելացված արժեքի հարկի փոխհատուցող գումարը ուղղվում է այլ հարկային պարտավորությունների մարմանը։ Ընդ որում, այլ հարկային պարտավորությունների բացակայության դեպքում տնտեսվարողն ազատ է տնօրինել միասնական հաշվին փոխանցված ԱԱՀ-ի փոխհատուցող գումարը և կարող է դիմումի հիման վրա այն հետ ստանալ։ Ավելացված արժեքի հարկի հետ վերադարձի օրենքից օգտվում ենք վաղուց, ներկայումս մեխանիզմը կանոնավոր փոխվել է, երապսեկայինից դարձել է ամսական։ Ամեն ամիս հնարավոր է ունենալ հավելյալ շրջանառու միջոցներ, շնորհիվ ավելացված արժեքի հետ վերադարձի։ Այս պահին ամեն դեպքում ճիշտ գործող մեխանիզմներից ու մեզ տնտեսվարողին անհրաժեշտ մեխանիզմներից մեկն է։ Հաջորդ կարևոր փոփոխությունը վերաբերում է առանց ուսումնասիրության կամ պարզեցված ընթացակարգով ԱԱՀ-ի փոխհատուցվող գումարների վերադարձի շեմին։ Այս դեպքում եռամսյակային 40 միլիոն դրամի փոխարեն սահմանվել է ամսական 40 միլիոն դրամ։ Հստեցան մոտավորապես 3 անգամ ստացվում է, որ բարձացվեց այն շեմը պարզեցված ընթացակարգ կիրառելու համար։ Եվս մեկ հատկանշական փոփոխություն։ Ավելացված արժեքի հարկ վճարող համարվելու ժամանակաշրջանի վերաբերող փոխհատուցման գումարները վերադարձվում են հարկ վճարողներին անկախ գումարի վերադարձի դիմումի ներկայացման պահին ԱՀ վճարող համարվելու հանգամանքից։ Եթե օրինակ 22 թվականին ինքը իր գործունեությունն իրականացնում է շրջանառության հարկի դաշտում, ապա հնարավորություն կունենա դիմելու 21 թվականի իր ավելացված արժեքի հարկ վճարող հանդիսանելու ժամանակահատվածի փոխհատուցող գումարները հետ ստանալու համար։ Ոգելից խմիչքներ արտադրող ընկերությունը սեփական փորձով համոզվել է, վերադարձվող ԱՀ-ի գումարները հնարավորություն են տալիս առավել արդյունավետ օգտագործել շրջանառու միջոցները և դրանք ուղղել նոր ուղղությունների։ Ուղղվում է մատակարարվող նյութերի ձեռքբերմանը, քանի որ մեր արտադրությունը այնպիսին է, որ մատակարարվող նյութերը կազմում են կերակշիռ մաս։ ԱՀ-ի վերադարձի մեխանիզմի կատարելու գործմանը զուգահեռ տարես տարի ավելանում են նաև տնտեսվարողներին վերադարձվող գումարները։ Մասնավորապես 2021 թվականի օգոստոս-սեպտեմբեր ամիսներին փոխհատուցվող գումարները կազմել են 22 միլիարդ 627 միլիոն։ Իսկ 2020 թվականի նույն ժամանակահատվածում ավելի քան 18 միլիարդ դրամ։ Սա նշանակում է, որ անցած 2 ամիսների ընթացքում 4.5 միլիարդ դրամով կամ 25.2%-ով ավելի շատ փոխհատուցվող գումարներ են ուղղվել հարկ վճարողների միասնական հաշվին։ Հատկանշական է, որ աճը գրանցվել նաև պարզեցված ընթացակարգով փոխհատուցվող գումարների մասով։ 1 միլիարդ դրամ ավելացված արժեքի հարկի գումարների մասով այս տարվա օգոստոս-սեպտեմբեր ամիսներին ունենք 3 անգամ ավելի, այսինքն 3 միլիարդ դրամ
փոխհատուցվող գումարներ, աճել է նաև դիմումների քանակը։ Օգոստոս-սեպտեմբեր ամիսների նախորդ տարի ունեցել ենք 539 դիմումներ, ապա այս տարի ավելի քան 1000 դիմումներ։ Վիճակագրական տվյալները խոսուն են նաև 9 ամսվա կտրվածքով։ Եթե 2020 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսներին վերադարձվել է շուրջ 88 միլիարդ դրամ փոխհատուցվող գումար, ապա այս տարվա նույն ժամանակահատվածում 108 միլիարդ 669 միլիոն դրամ։ Աճը կազմել է 23.5%։ Այսպիսով, գործընթացի շարունակական կատարելագործումը խթանում է գործարար միջավայրի ակտիվությունն ու նոր նախագծերի կենսագործումը։ Հոկտեմբերի լույս 16-ի գիշերը Արտաշատ բժշկական կենտրոնից ահազանգեցին ոստիկանության Արտաշատի բաժին, հայտնելու, որ դանակահարված երիտասարդ է տեղափոխվել հիվանդանոց և գիտակցության չգալով մահացել։ Հուշաստատություն մեկնած օպերատիվ խումբը պարզեց ինքնությունը 30-ամյա տղամարդը դալար գյուղի բնակիչ էր ու հիվանդանոց էր տեղափոխվել հենց դալարից։ Գյուղ մեկնած քրեական հետախույզները համագործակցելով Արարատի մարզային վարչության ու Մասիսի բաժնի ծառայողների հետ տեղում իրականացրած օպերատիվ միջոցառումներով արձացին հետևյալը։ Նախնական տվյալներով դեպքը տեղի էր ունեցել գյուղի Սաղաթելյան փողոցում, որտեղ նախ վեճ էր եղել։ Այդ ընթացքում մասնակիցներից մեկը մահակով խփել էր 30-ամյա տղամարդու գլխին, ապա դանակով կրծքավանդակին։ 20-ամյա կասկածվողը, որը նույնպես դալարի բնակիչ է, կարճ ժամանակում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Արտաշատի բաժին, ապա ներկայացվեց դեպքի նախաքննությունը վարող մարմնին ու ձերբակալվեց։ Իրավապահները հայտնաբերել են հանցագործության գործիքներից մահակը, ձեռնարկվում են միջոցառումներ դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Սպանության փաստով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հոկտեմբերի 14-ին Արմավիր քաղաքում ավազակության երկու դեպք արձանագրվեց։ Երկու դեպքում էլ թիրախում դեղատներ էին, երկուսն էլ Շաումյան փողոցում գործող։ Առաջինի վերաբերյալ ազանգը ստացվեց ժամը 18:30-ի սահմաններում, երկրորդինի 20:05-ի։ Մեխանիզմը նույնն էր՝ դեղատներ մտածկինը դանակով սպառնալով փող էր հափշտակել։ Առաջին դեղատնից 159,000, երկրորդից 57,000 դրամ։ Դեպքի վայրեր մեկնած ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողները նախ պարզեցին, որ երկու դեպքում էլ ավազակություն կատարողը նույն անձն է։ Դեպքերի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում Արմավիրի քրեական հետախույզները ձեռնարկեցին մի շարք օպերատիվ միջոցառումներ, համագործակցելով Արմավիրի մարզային վարչության ու ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի առաջին վաշտի ծառայողների հետ, որոնք սպասարկում են Արմավիրի մարզը։ Համատեղ աշխատանքի արդյունքում կարճ ժամանակում պարզվեց կասկածվողի ինքնությունը։ Արմավիրի մարզի Մայիսյան գյուղում բնակվող 36-ամյա կին էր։ Նա դեպքերի հաջորդ օրը հայտնաբերվեց իրենց գյուղում ու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Արմավիրի բաժին, ապա ներկայացվեց տարածքային քնչական մարմնին ու ձերբակալվեց։ Ձեռնարկում են միջոցառումներ գողոնն ու հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է։ Բարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները հոկտեմբերի 15-ի գիշերն ուժեղացված ծառայություն իրականացրին մայրաքաղաքում։ Նախքան մեկնարկը բարեկային ծառայության պետ Արթուր Մրշատյանը ներկայացրեց ուժեղացված ծառայության նպատակները, հանցագործությունների եւ հասարակական կարգի դեմ ուղված ցանկացած ոտնձգության կանխում, արագարձագանքում ու բացահայտում, ինչպես եւ աչալուրջ հսկողություն ճանապարհային երթևեկության կանոնների պահպանման նկատմամբ։ Հրահանգավորումից հետո բարեկներն անցան ուժեղացված ծառայության, որի ընթացքում հայտնաբերեցին ճանապարհային երթևեկության կանոնների մի քանի տասնյակ խախտում։ Հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենա վարող 3 առանց վարորդական վկայականի 2, ժամկետ անց վարորդական վկայականով 2 անձ։ 11 անձ էլ մեքենան վարել է չունենալով տվյալ տրանսպորտային միջոցը վարելու համար համապատասխան կարգ։ 1 տրանսպորտային միջոց շահագործվել է փոխարինված համարանիշերով, 7-ը առանց ապապայմանագրի։ Բացի այդ, հայտնաբերվել է ստանդարտին չհամապատասխանող լուսային ու ձայնային ազդանշաններով 2 մեքենա։ Ուժեղացված ծառայության ընթացքում բարեկները բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության 2 դեպք, հայտնաբերել մահակներ ու դանակներ, ինչպես եւ հանցագործություն կատարելու կասկածանքով ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ բերման են ենթարկել 10-ից ավելի անձի։ Հասարակական կարգի պահպանմանն ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովմանն ուղղված միջոցառումները կրում են ամենօրյա բնույթ։